Բարև, բոլորին բարի գալուս Թայթ ու բալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Metro Exodus խաղի անցումը։ Նախորդ մասը առաջիններ, ով չի դի, արա, ուրա, ես մարդ չեմ տենում եք ուր։ Մի ու դարալը, դարի ժայմսը, բարկը ծնում եք, կանի կոչի բայրեն եք, էլով կա։ Ինչ է ասում, այս վերևից սպլիվայշի ակնոկա են, բանով դուրս կգա, տեղ կարող եք դիտել առաջի մասը, կարճ ասաց, չի երկար ասնը մեր կնոջը տելել ենք բաման ենք մանգալի, հա եկամ ինչ անեմ ասա, մեզի բրնեցին ես պոյզի մարդիկ բերեցին ստեղ, որախ պոցի ասկսելու, Օր, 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 հանքիս տարա։ Դրություն լավ չէ, հա։ Կանի, կանի, կանի։ Չեմ էլ տենում, հա։ Չեմ տենում, կանի, հա, այս հատես, հա։ Հատի գնաց։ Բան չեմ տենում, հա։ Ոպ, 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 կնիք հանգիստ, կնիք հանգիստ, տարակավ, սրանք բրնի բերին, մեր կնգան բրնել էին, հելանք մատ մարդ ոգնեց մեզ, մել պոյսուզ մենք կշենք էթանք, դենց ասաց, ամեկ էլ են մարդիկ ով նոր են, ասեմ իրանց համար, որ տեսա լվակները ամեն օր 20:00-ը դուրս գալի, շապատ կիրակին, ինպես ամեն ամեն օր տեսա լվակա, ոպ, ոպ, Մոշտի կրակուցի, հա։ Դավայ, արիկին։ Առաջ ընգի այդ ենց։ Արջկը, ուր է ախրանա։ Չեմ տենում, լուրջ եմ ասում, ուր է կրակում ես մեր կնիկը։ Անկապ կրակեմ լուսի վրա։ Հա չեմ տենում, կնիկը թե մարդ կա։ Սոր կպանք Սենց հա երեկ Այս իպտի վրոցն ենք Հորդ լայք կոմենտը գիտեք ընգերների հետ կիսվելն էլ չեք մորանում Բայս կոմենտները նարավ չա փորձում եք տվյալ տեսա ոլովակին վերաբերվի Սը պոեզը գնաց լուսավորությունն է բանը շատ է մի քիչ կախրտում է, բայց մոտ մի 100-110 FPS ունեմ միշտ։ Չնայած վերցին խրոնիզացիայով 60 է պահում, բայց որ անջատում ես այդքան է կայնում։ Դավայ, պոեզը խորտվինք թռանք, հա։ Հա, ականք։ Ականք պրացիվագազը։ Մաքրամյատ։ Մեր պրացիվագազը ծխել են, ուղում ես։ Սկոչով կպցրել ենք Ո, բարա, այդ ինչ էր, արա Գրանատ մրանատ, արա Սվետավայ գրանատ էր, արա բրնին արա էլի Երկրորդ անգամ բրնվանք Товарищ полковник, тут такое... Час к царе. Всем вам! Так, всем заткнуться. Невероятно. Невероятно. Черт. И кана? Так это правда? Ты на них работаешь? Ара, полковник, и сахчка, хера? Сранц это, да? Впрочем, не важно. Ты не представляешь, во что вы влезли. Теперь куда ни кинь, всюду клин. Ганза, этого так не осталось. Ганза нова, это Марта. Зачем нужна эта кухня? Рахчика, та я спану, мэй. Открывают, что Москва не одна. Товарищ полковник, какая не пошла. Ты увидишь из других городов.
Այդ աղջիկը շուխուրը գցեց, որ սրան կլուշիլկը այն օգտագործում, որ մեզ Մոսկվային չլսեր ոչ մեկ։ Отец, что там по железной дороге впереди? Да 101 километр, дорога в норме. Безопасная стоянка недалеко найдется? Найдется, только торопиться нужно. Они крейсер вызывали. Значит так, мужики, Артем с Анькой моей сейчас такого наворотили. В Москву им сейчас возвращаться нельзя, а то по законам военного времени их... Ну, в общем, мне увезти их надо, пока все не уляжется. А, смотри, сахчика, смотри, Артем, это скин мерет, а смотри, Москва из Туска ганг, вот это. Кауга, это мне рискан, а ли? Сахка пан мерет, а смотри, мы зайдет инк. Ара, джог, мы сирок патерас, маки на лицеве. Вот ключики, ну, кто горцел, вот уличный мешчика, а не ли, лесен Москва. Ումենքը մի բանակի օրենքներով պետք է դատվենք, կարելի ասել։ Մենք փախցնում ենք, հասար։ Դրա համար էին մեզ չէին ուզում, որ մենք ելնենք վերև։ Աննա ջան, բա տենում ես։ Ես ասմա հերս խապել ավ ոպշում ես։ Ետ ինչ էր արա։ Արա, էթի մի բան գալիս ապեր։ Որող հուլ ընդեն այդ։ Ա, էլի պոյզո, բայց վայրենի ավանցով։ Մոշնի պոյզ դա։ Որը պուշկեքը բաները։ Ռոսկան կայնացրեք լակամածիկը։ Противном случае будет открыт огонь на поражение. Ох, сука, сколько на нём брони навешено. Ура, осмы бесам броня вырен у лика пулемёт. А при чём тут он? Это ты всё. Это было последнее предупреждение. Хпин апе. О, чёрт. Ты как? Алёша. А, смотри, цадзр цыра арагуцуна. То мтацэн ипэр тэрнэмэнк, бас чэнк тэр. Чэнк ка, то мтацэн кайнэмэнк, бас чэнк кайнэлу итогум. Узмэнк тракцэнэнк тэрнэнк, а? Հետաքրքիր են, բայց անը, ինչ ուզում եք ասեք։ Ա, ես պետք է դամ տրակցնեմ, հա։ Ասմա դու ես արա, դու էլ ուրեմ գնա տրակցրա դրանց։ Դավայ։ Թռնենք, փորձենք տրակցնել, հա։ Արմա, թույն եղած տվեց։ Արջիկա, դի կտանենք, դնենք վրեն, ինչ էլ է։ От эмоций лишних, а вы сразу стрелять начали. Это хамузма, хера ахчика хамузма, вот. Сах нормала. Это не дезертирство, предательство. Так Ора. А, это, если мы трибунал, оп, если лав, че лав, бац. Аристы ляля. Анцинерс. Ланы, предатели нас, мы вам столько лет служили верой, правдой, кровь пилили. Врагу продался, а не нас со зла, а ты... Я всю свою жизнь служил и служить буду, всегда. Я сдохну, если надо. Март, кастер. Но не ради тебя, Книда. Агис, ты ляпер. Это мы это их усума. Миру бы фильтр с нормала, че я реви. Чем же угум я папет фильтр похоле, че? А, из церкви сакерим, а, ла, вимаца.
Այս ցախինն ի՞նչ արա։ Այս թաբը որ ցույցա տալը, դա օբշին է, հա, երևի։ Այս ի՞նչ էր։ Դավ զենք երա թամանա սրանք մոտոս ի՞նչ է եղել։ Մադրոն վեկալ ենք։ Դավայլը փորձենք սրանց հանել։ Որ աստեղ լավ շատ են։ Անցի, անցի, անցի։ Դավայ, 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 արդյոմ։ Հնա, մեր պոյսը կայն մա, սրանք հույս ունեն մենք, այսը կայն մենք հանձնենք, բայց սպան չկա։ Սաղ մտածած է։ Սխենք սրանց։ Օփ, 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 այս ինչի մեջ ընկա։ Արստե։ Տարի բոգա, տարի բոգա, ինչ ասա։ Օրա, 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 այս ինչա կատարվում։ Հա, դապե, գնացինք առաջ։ Բացել է։ Ով կատե։ Всё, арта. Эй, это бич. Ара, чем ты гомет, что смерно? Мера? А мерон кен крак, мара. Что ли ктер бэ поезд лен краком? Смартом шут ара. Эса мезик цхэн те чэсте. Արա, ֆիլտրի ժամանակը բրցավ։ Փոխի ֆիլտրը շուտ արա։ Արա, սրանցի ծեղացա պետք է գալել։ Այս, այս, ժողովուրդ, համբերեք։ Կեղտիկ։ Դի փագիր, հա։ Դա բայ կցատ է։ Հանգիստ։ Всё, դրել եմ բոմբը։ Թռանք ուստա։ Ռանք մենք ենք թռնում։ Բայց ուր, շուտ արա պոեզարի։ Ստոպը սխմինք որ կայնի։ Թռնենք մեր պոեզով, փախնենք։ Դավայ, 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 օպա։ Հրա բրնովի, բրնովի ուստա։ Պոեզը կայնա, օգնեք։ Դավայ։ Ամեն արդեն հաստատ մենք դեզերտիր ենք համարվում։ Անենցա որ։ Բայց այսքանով կարանք թռնենք, էլի։ Ուր բայց չգիտեմ էլ։ Ա, կենթանենք։ Կին արմատ։ Теперь мы не просто предатели, а самые настоящие вражеские диверсанты. А, спа всё, мы картен диверсант ենք համարվում. Мы стоим сотни километров от Москвы. Стоим и проверяем дозиметры, потому что все они показывают почти нормальный фон, будто сговорились. Но эта потрясающая новость никого особо не радует. Ребята не понимают, что делать дальше. А, это чистый воздух, да? Москва из Дусчогумс. И надеюсь, что командир... Это цвет Али, а улыб километр я работаю там вера. Будет очень убедительно. Гнацинг, ляв. Что приумели? Мы сейчас на развилке. Все недоумевают, куда дальше, вперед или назад, налево или направо. Да, примерно этого я от тебя и ожидал, но суть передана верно. Что ж, мой счетчик тоже в норме? Точно перепроверили? Чугмес, дозиметров фона нормально. Можно дышать без масок. Так. Смастиарн с маски кармен кшинченк. Кто? Кто не врал?
Мы хренк метро им манумара. Что это за люди пытались нас убить? Почему они стреляли в тебя? Ты же глава ордена. Объясни, наконец, хоть что-нибудь. Бац отрез, мама, ничхейн мир вряд караком. Начну с главного. Война не окончена. Смак патеразм, или чип, а, бартвель. Большая часть городов уничтожена. Уцелевшая часть страны, вероятно, оккупирована противником. Чтобы избежать нового удара, командование приняло единственно возможное решение не подавать признаков. А, смак... Командование вырушило, որպեսի մեր վրա նորից չհարցակվեն, փորձել են կնեցանենք, իբր Մոսկվայում մարդ չի մնացը, գլուշից ելներով փակել են, էլի, որ ռադիո սիգնալ ոչ գա, ոչ էլ այդ, հա, ու տենց բոլորը... Когда Артём с рацией ходил со своими рентгенами... Спомбаду чайр карашу тасер. Нет, нельзя. Я сам доступ получил полгода назад. Под грифом «Расскажешь, сдохнешь». Ребятам врал, что метеостанцию охраняем. Святослав Константинович, если нельзя назад, как насчет вперед? Смотри, это чайр карак, это карачай танк. Но... Артём, чем молча глазами сверкать? Проверь лучший эфир на длинных волнах. Из зоны действия глушилок мы уже, наверное, выехали. Так что постарайся. Ищи позывной «Ковчег». Ковчег. Вот он с позывной к мангалу, если радио. Ты, а? Вывели из строя глушилку. Расстреляли охрану. Уничтожили патрульный бронепоезд. И убрали из Москвы. Тут и перебунал мне нужен. Дороги домой на мне. Что еще за командование? Командование обороны Москвы. Слышала про невидимых наблюдателей. Слышала, но это же просто сказки. Не сказки. Это они и есть. Так? Уверен, что они Москву защищают, а не свои задницы. И... Это ковчег. База ковчег. Всем слушать. Объявляем за общий сбор. Точка сбора. Код 1811-79. Квадрат 1811. Чёрт. Координатները ասում այդ ковчегից, որ общий сбор լինի. Ямантар. Вот наша цель. Так что, ты вот это имел в виду? Да, именно это. Проект Ковчег — это целый подземный город. Огромные запасы техника. О, смотри. Ковчегу, смотри, как карака, или мощный. О, менишка. И они начали возрождать страну. Мы расскажем им, что Москва жива, что все было не напрасно. Ասպա մենք կենթան գնդեղ կասենք, որ Մասկվան կենթան է, ոչ է մնդ է լրիվ նորմալ է կարլ է ասել էտ կավչեգում։ Դավայան առավ են խլում, է։ Не поверил сначала. Но давайте. Путь не близкий. Давайте что ли обустраиваться как-то. Ураленькет, ма. Развалине дадим. А что, давно пора? Предлагаю Анютины глазки. Да иди ты. Анютины глазки. Еще лучше. Да ну. А как насчет Авроры? Богиня утренней зари и крейсер, ну, сами знаете чего. Другое дело. Неплохо. Мне нравится. Все, поезда Анна Дринка Аврора, а, вон, сэр. Вообще норм. Но крейсер чего? А, потом расскажу. Значит, решено. Аврора, а? Давайте. За Аврору! Горчунок мы канали.
Давай. Москва. О, это левый рынок, а? Ничего себе маршрут. Сколько же нам туда ехать? Я и сам сейчас под этим кур. Как ты, Леша? Чем карманок? Матанк меч, а? После долгих лет в подземелье воздух поверхности казался нам невыразимо свежим, пьянил. Но эйфория, в которой пребывал экипаж, объяснялась не этим. У нашего путешествия появилась настоящая цель. Ее дал нам сигнал из правительственного бункера на Урале. Это на 80 километров вверх мостка оккупанты, а? Не армейского командования. Оказывается, все они спаслись. Только где они были, пока мы жрали друг друга в подземельях метро? Когда доберемся мы со смасах кентанены, да, бац? Президент Сарегелен, бац? Ты лицем чай наремес. По словам Мельника, захвачено врагом. И нам придется прорваться с боем. Маленький отряд против оккупационных армий. Каковы шансы получить ответ? Давай. Вперед. Геннадзин, кесар узмен каснен кавчегин. Напатака это. Скинь шана паренька, а ты пичу гидем. Ничего не застудил? Держи, разморозим тебя немного. Караулик, Галя, поэзика ты. Каковы наши шансы добраться до Ямантау? Отец только... Тара каревурель банов, ченкин чаунет. Ака газов, ченкин. Заслужить прощение, вернуться в метро и зажить своей прежней жизнью. Той жизнью, от которой ты всегда бежал. А я... Тебе не верила. Ну ки звучит чава, то це є селели. Смотрю на туман и думаю, что за ним новая жизнь. Мы, кстати, скоро уже будем подъезжать к мосту. Это мост и цищ момент, кава. Мартик кан это ахпе. Мартик кан. Ракураку мене да. Оп-оп-оп, жартелев гнацинг, это ли оккупант на РТ? Я с Марчем тенем вроде. Огневой контакт! Четверо! А че ему зумера ДАФ? Ура, Март. Общий сбор. Общий сбор? Сте? Артем, ты как? Эка, ага, лорив нормалек. Один цилиндр накрыл. Насколько все плохо? Двигаться можем? А, цхвеля, яка. Проклятие. Мы блокпост чей-то в тумане не заметили. Чартелев гнацинг поезда в Атвичакума. Ничья, а не в ватниках. Старичье какое-то. Старичье. Это их внешний периметр. Могут для маскировки кого угодно поставить. Хоть пар с детьми. Мы что, до них добрались, товарищ полковник? Это мы, Кася. Но вообще странно, что не раньше. Так, часовые эти на дрезине чешут к мосту. Там у них укрепления какие-то. А вот тут, похоже, гражданские. Деревня и церковь на воде. А, это деревня это. Артём, я тебе на карте пометил. Это? Узнай, что у них на мосту. Если получится языка взять, еще лучше. Аня, прикроешь его. Есть! Может, и я с Артёмом? Это ж карта. Нет. Ура, так карта уста. А, и все? Мы от Авроры не на шаг. А они в паре уже работают. Эмо. Ермак, когда сможешь починить Аврору? Пока не знаю. Может, день? Первый вначале путь, сука. Понял. Действуй. Орден, слушай мой приказ. Аврору подготовить к обороне. А, лавы, сижогинг. Ставим периметр. Так точно. Если и порта компаса бана. Лавы, си печи, мес. Есть. А, ура, мы Аврора деталем, в общем. Тарацкий 18 лет, когда ты данки ничем карм джаринг сте. Давай, Анечка. Поле вечно незаменимое. Инструкция внутри. Ну это инчара.
Да, материалы уж извини. Сам собирай. Пойдем, Артем. Сумка-то бы что гибать, Чимар. Ладно. Эйка. Блокпост этот. Из говна и палок. Не очень-то они были на солдат похожи, а? А, если... Երկու ձենք ունենք, երկուսնակ պայնք, այս սրանք էլ թոմնան։ Осторожно там. Помните, большая часть страны или уничтожена врагом, или оккупирована. Даже те, кто говорят по-нашему, возможно, не наши, порабощены врагом или служат ему. Լա վարչիկը։ Սմա իշեք կամ Слышишь, Колокол? Ոնց որ թշնամին վեկալը լա։ Երկրի քեսը։ Или ещё что? Կարող է դաժը ռուսերեն էլ խոսան, բայց մերոնց հական չլնեն, արի։ Գնացինք անիշկա։ Ա, ինչ-որ ձեն լսել եմ։ Ահա։ Ֆանարիկ։ Այս տզտզը մա։ Լավ չի։ Ֆոն կա ուրեմն էլի։ Ոչի բան չկար, ինչի՞ մարդի ուղարկիր ստե։ Ա, չէ, ես ինչ էր։ Ես իմ իշկ թանք այ աղբել։ Ինչ են գտի ապտիշկը։ Ես ինչա։ Ռատիվա գազնի ֆիլտր։ Արա, ոչմ հելանք լավ։ Չջո գիտե ինչ պտե անենք, հեկա ենք տե պրոստ ես իմ իշկ թանքը, ես ինչա։ Հեկա։ Արա, սպասի տենանք ինչ ենք կարմ էտ մենյուվ անենք։ Oh, este pe. Ընթացքից կարանք ոնց հասկացա զենքը ծյունին գանենք։ Այս լուսը անջատենք։ Для снайпера место лучше не найти. Идем туда. Ты кена арачели. Ничего не нахантили. А, быстрое сохранение, харчика. Артём, заяц! А, инч, напастакер, напастакер. Трактор, аря. Цанелов, иля-ля-ля. Սիզուր չի, արած ճանապարհած ստալի։ Հելու մի ռոպե քուր։ Կրի սերերա։ Ես ինչ արա։ Կարաս բան անես, ասմա։ Զենքը, բայց ես ինչ զենքա որ։ Ռևոլվեր ախպեր պրոստը։ Իմ աստկա սերա։ Դա բայց երկու հատ նույն զենքի չնելի ձեռս պրոստը։ Հեկա քուր ամպերի, ստե արանք ոնց որ բան ման գավ եկալելու։ Ջոգել եմ, որ պտի գամ, ես համ իրոպը գալս եմ։
Че скана, че? ATP. Ինչ ասես կտանք, բայց շատ չի մութարա, բայց կանը թողեք ուր, կայ հետևից հետ, եկա բաման կար, եկա այն կա, եկա, ստեղ ուսենց չես անսնի կանսնի, չես անսնի վա, Մի ռոպե գարս եմ, էլը մի ռոպե տենանք ստեղ ինչ կա, որը ինչ ասես կթանք արա, մուտիլ կա, այսան պետք կգա էլը, մի ռոպե այսա գարս եմ մոտը թամպերի, Հատյոգի նույն զենքիցա պրոստենի բանով էր, պրիցելով այլն է, պրիցելի մաստը որնը չես ճոգում, այսը պրիցել վավշի չունենք, դի լավ զենք կա, կաղո այդ հազվ է կալես, այս պետք բաներ ենք հավքում ժողորդը աստատ, Եկա Անյա ջան, եկա, քանի շատ չենք հանիչ, տանք հարես, այդ տպի, լողնալով էթա, ասմ է ստը կլնովըն, դու գնա, ալը տես ինչ ես ճարմը տեարենք, դավայցի նումա տստեղ ուսեմ նաս, որո, կենթանիներ էին, հանումը տտենանք ստե ինչ կա, ես խմողների տունը էլ արա, ինչ ասես խմել են ստե, եկա բամանք թանքա, Հոստել բան չկա վերցնելու, սկիզմն այն իր ուղորդ վիղաս չեղացը հավակենք, առաջ գնաբ էր, ոտե ես դու, այս մոմ ոշում սաղ լավա եսը տեմ, դուխով գնա առաջ, Ես լոտքին էլ, օպա, առա, բայլուս կեզ, բայլուս, առա դի ոնցոր բան էր, ջոգիր, ռակ էր պրոստը շատ մեծ, էլ ուստական էտ ռակը չէ եկ է մեզի, պիվա ուտի, այս ինչա, կեղթոտ ա նշանակը մետի, չեմ ջոգում, այդի գազարագույնը լավ բանա թե չէ, էր ինչ անում, չէ չոգի, լավ ես մեր ձերնը ոչում նորմալ ա, ին աշտի ես իմ ինչը, չկ հասցել էլ կարթայարը, ենթադրում եմ եկեղեցի, բայց ստեղորը պետ չէ իշնել, ոպ, մեզի ջուրը պետ չին գնել, ինչ կենթանի ասես կա, ծախ արա, ծախ, ահա, ուղիղ,
А, это ты будешь... Артём, смотри, на колокольне женщина какая-то, тряпкой машет. Проверь. Урара ты, Асма, Мартка-то. Но охраны нет, похоже, мир... Церковь Мартка, Асма. Ասմա արխային գնա մոտիկցի, բայց դեմիս դու չկրակ ես, ոնց որ խախանդ մարդիկ են։ Միր ձիբ է դոբրուչ, լավ է կայկանք։ Ասմա առուժը նի դաստավայ։ Ոնց կամ ձեր մոտապը։ Հա, տեղ չեմ կարմ գամ, հա? Մա զենք չանես կյաս հար։ Ցերկվ ծարյա վածինով, հա? Հուզում տենա մո զենքով չեմ։ Հար որն էր զենք պահամ։ Ստա մի... Կնոպ կապ տիրներ զենք պաղ Արուժը Սպրատաց Արուժը ու ձյորժաց հաշարլա Հա, եսի պահելա կոչվում, հա, լավ, ասկցա, լավ Այդ տես որ ձերսա բայց պահաց է Այս սենց պատի գայ։ Դեր տերիկ։ Եա, այդ երեխ են ասմա դուք վատն եք։ Հոպ, հոպ, հոպ։ Ոնց ասմա պադրոն կարաս սարքես Այդ ոնց աղբեր Այս իս ես պրմենք հա պադրոն ենք սարքամ Պադրոն ոնց ենք սարքը մարա Ա, թե սրավրա բան կարանք դնենք, ա, ստանդարդնի պրիկլատ, ա, թե շատ լավա, ա, լավ, ջոգինք, դա դիր, ա, ուստանավից է, Հետի ջոգինք Սրամ ոշի բան չկա դնելու Բայս պադրոն չջոգի ոնց կարամ սարքեմ Ասես կարաս սարքես բայս չջոգի Այկը կլմած ենց Սաբրեց տանք Հա, ապցիչ կա ավակինք Հա, ստեղ մեր ռեսուրսներն է, հա Հա, լավ ջոգաց ավսիղը, բայց պադրոնը չջոգի էլի Պադրոնը չջոգի Դա բայ, վսո, գնացինք առաջ Բայց խի պագին դեմը չջոգի էտի Հնցպի զենքս պահենք, չո� Հել նմարա Այս երեխին գիտի, որ մենք պարավոսից ենք եք է, եկել ենք ոգնենք Բայս դու խնդիր ունեք, հայս կնիքներ ընձի բանանում Ասպում ես մի տարյաստ է եմ պահում
А я все-все расскажу. Уж насмотрелась за год-то. Ох, техноборцы! Подручные силантьевы явились. Он их, как и здешних, окрутил, только эти с ружьями. А, мартики некие. Тут спуск есть, а на пристани лодка стоит. Зенков зинамо только. Только маленькая очень. Рассмотри, каниче некие. А в общем, это силанцы, он сказка, это тер, на. Сахим века лела ира бани так. Кана уста. Ара итян, че янг, на. Чичоги. Չկնա ծարախի այդ ենց, անցի իրիցիկը մենք ենք լոտքով այդ ասմա լոտքով եկացնա եղացով եկալ ենք այդ եմ եմ նշանակ բարև ապեր Ա, զեյով էլ կարանք խպենք, հա? Արա, արնտավես դեմքիս։ Այս է սաղ է հարցերը կլուծ ենք արխայն։ Այսի վեկալ է բան ուներ։ Արա, վեկալ ստե ինչկա չկա վեկալ ենք։ Եա, բայս ուր էիք չկայք։ Շեպ։ Դրան սպանինք, հա եպր։ Ադրոնները պրոստը վերցրինք մեր զենքից էր իխոց ես այս ագալս եմ, որ էլ եմ է Ասմա ներսը չեմ կարակ եզի պրկեմ Ասմա ես այդ կնգանու էրեխուն կտիմավորեմ, բայց այս տիպի արա այս խիս ենց որ ջուր ընգանք չջոգի ընգանք ջուրը խեղթվանք արա լավներ Բա ինչ անենք? Լոտք են թարնենք? Ուր է թանքարա? Չէ առաս, իտ սխալ տեղալը կանի А, лесте ченкма, те? Але ара, гара. Он нас спасти пришел. А, пустить оружие, все, поэля. Правда, боже, я уже и не надеялась. А, и келен за спарге. Мы тоже не отсюда. Силанти нас уже год в церкви держит. Марти, да. Дуара, хоса, это поэля, анстинг. Че джоги эсхи. Я все расскажу. Уж насмотрелась за год. Чури мечинга мэра. Ох, техноборцы. Подручные силанти вы явились. Он их, как и здешних, окрутил. Только эти с ружьями. Уходите, тут спуск есть, а на пристани лодка стоит. Ага, это, да, были спасек, и строя сохранение, все. Только маленькая очень. Пристани масма лед какая, сайтанг ледкин. Ай, ничего отцы стали, а нинч. Дневник. Եգ մեզ ծաղկը մետ ինչ է ծստվեց բալանշետ ես անեմ նայեմ լրվա վարանա էլի Հարայք ես բան արես կյատ են անը այդ ենց գնա Եկավ իրիցիկը գալիս է դիմմացեք Ագլուշից մեկ է լուբից է ուբից Հիչ է որ Այսի լավն է, իրանը։
եղածը վեկալ ինք դրինք մեր մոտ, նայ, ոնց որ մանր-մանր ջոգում եմ, որը որից հետա, արժը, սրա վրա թույն բանման տվեց, ուվ, ստոբիլնստը նա ինչքան ա բարձնում, ուստանավից, վսյո, լավ զենք հատամը նա այդի մոտներս, իզուր չեր, որ վեկալ ինք, Միրոտ, միրոտ, հերթը, մի անշանակ սպանվենք, բայց եկեք մի հատ հետաքրքիր բան անենք էլի, ու պրավլենյա, ստեղ էր, ինվենտար, այս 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 գալք են հանենք դնենք վեի վրա, իսկ ծախով խպելը, հերևի, ու դար պրիկլադըմ, մը կան վրա, այս գալք են ինչ ենք անում, պաստանի հանենք, այդ սպանիր թե ոնց, այս էլ մեր դաժի գալք են, այպես թե ժամնել ենք կարմնայինք, հա, այն ձեք մանգալի առայշ եմ ժոգում, դկն հաբրգած է կարա, պրստը թե չչոգ եղ ինգա խեղթվա, արջկա, չոգինք, որ ես ջրի մեջ չպտին գնենք, բա ուր բդետանք, չոգի մարև, ուր ու ոնց է տանք, այլ վստե առանք, համի տեղ, ահա, թանք ճամպեն, մարդուկ, ու, ինչ ա, հեղացը վեկալ ենք, այդ բանը չուզեցի վեկալ ենք, զենքել մի ապե բեց, տրաբավիկա չէ, տրաբավիկ ինչ եմ անում հիմա, ինձ ման են գալի, ա, պտի խպեի ձև չկար, առա իշտ ձյավոլու պակլանյայիշսի, առա, կոգնեց ասմը ձյավոլին, պրիկլանյացալին, իշտ եմ էտում տենաս, են թադրում եմ, որ հա, այդ իշ կդրի արա, հա, բանք են, բանք են կդրում եմ ինչ անեմ արա, հա, շուխուր չէ անեն, այ երևի, համ էլ ընձի է եղացել նմ ինչ վատավար, այդ եպ տեսակ ինձ, որ մատը պալու չէ, սլուգա սատանի, հա, տեսել ես յան ինձ, արա, որ դե այդ ձեր լոտք են, արա, այս լոտքի մասին է խոսքը, ապա ինչ է, այս ես է հետևից կգան, հերակամ են ուստա, վարա,
ինձ է սպրիժալարը։ Ձիք է իրա։ Դրաբաշ մասերը դուր, այս դրաբաշ էլ է չենք ուզում։ Գանգը թափի։ Չենք սպանում, պրոստը լղկում ենք։ Այդ ինչ վեկալ, ինք հետաքրքիր այդ ձենքի համար մեր։ Բայց ես սրանց սաղին էլ մատ ուսում նասիր ենք, մեկ աստը թեմա չկա, չոգել ենք ուրբ տետանք ինչով, այս պրոստը ծեծում ենք, չենք սպանում, այսի սպանել չէ։ Յանիզ լույ, հա։ Հա պրգասները բա, ձեզ ավեր խնդրե։ Հարցակ վեկին վրարա, կրակը մրակը մեզ մինչեր էի կանեմ, ուսը չենք սպանում է նա։ Հավա կրտմ ենք եղացը, առանք մարդ չկա, բայց մի օքել ստեղ էր աշկը վսնգը։ Հանով ախոսում, արա, տեղ արանքից եք, ծվր եմ սաղի, ծվր եմ ասմա, են ինչ էր ծստալ են, հա, կրակ անջտ եմ, հավակրտ ենք ամեն ինչ շատ լավա, ինչ ետանք ապերով։ Դա մեկը խոսմա։ Ստրից հրծ է նգալ է, մոժը տինի ու բյոտ։ Զուկարանն է, արա որ դու ծեի ես եք է, այս այսի որ, արա մորացա որ դու ծեմ եք է, այս այս աշյաններն էր չէ, խարը տեղ էր արա, ներքև կարմ եմ իշնեմ, թանք հետ գյադուն էլ ծխենք, մոտի եղացը վեկալելու նպատակը, ուրիշ ոչ մի բան, արա վրմ վրմ անույն տեղն եմ գալի չեմ ջոգում։ Սյա աստև խնդիր չկա, լոտք ենք առանք նստենք ու էթանք։ Կնիկ գալիս եմ։ Как жил? Жаль, что не вышло. Теперь они еще сильнее.
Катю и Настю. Увидимся на Авроре. Если мы мото, все смотри. Похоже, сейчас будет проще доплыть, чем пешком. А, ты с моментка. Смокалась. Logan alıp et hesabı diye içtik eline mi? Vay laf diyor gümük işi çakı. Eyna. Burayı soba alak. Para diren. Asma bir şey karab karaba. Kişi ara. Şüphet böyle sarı helika. Ay kapır eka. İskte ince spasum. Meski mana karşı vumar gelmeles. Aralı bas mino pes obi. Esi temer. Aralı çapın ayara. Loko ya. Տալստա լոբի գայս, չերի մեջ պես մենք լավ չենք մնում էլ, սպասի լավ, ժողորդին աջող էլ չթողեց անի։ Ու պասանք, հա։ Կանյաշ ճան, այդ ինչ կենթաներ, հարը կարքին ծուկ էր, բրնեք կերեք։ Կետա էլ։ Դե ինչ հարգելներ ես, ես կանով ասպում ձեզ հաջողություն ձեզ, հետ արմաններ, մինչ նորա հանդիպումներ։